Ապրիլի 24-ին աշխարհի շատ երկրների նման Լեհաստանի հայ համայնքը ևս հիշում է 1.5 միլիոն անմեղ զոհված հայերին, աղոթում նրանց հոգու խաղաղության համար։ Ավելի քան 20 տարի Լեհահայերը հավաքվում են Կրակովի Սուրբ Նիկոլայի եկեղեցու բակում գտնվող հայկական խաչքարի մոտ։ 1989-ին Հայաստանից եկած ուսանողները որոշեցին հայոց եղերնի հիշատակին նվիրված խաչքար կանգնեցնել։ Մենք ևս դիմեցին քաղաքապետարանին թույլտվություն ստանալու համար։ 5 ամսվա ընթացքում պատրաստվեց խաչքարը և տեղափոխվեց եկեղեցու բակ։ Թեև Լեհաստանում Թուրքիայի դեսպանը բողոքով դիմեց տարբեր գերատեսչությունների։ Ընդհանրապես Լեհաստանում ծառեր նույն են ծաղկում, և մենք խաչքարի մոտ 2 մագնոլիա ենք տնկել, որոնք ծաղկում են մինչև ապրիլի վերջ։ Կարծես հիշատակելով ապրիլի 24-ի զոհերի հիշատակը։ Մենք այստեղ ենք հարգելու 1915 թվի 1.5 միլիոն անմեղ հայերի հիշատակը, նաև կոչ անելու, որ նման ոճիրներ աշխարհում չկրկնվեն երբեք։ Հայաստանից հեռու հայ համայնքի անդամները ծաղկեպսակներով ու մոմերով հավաքվում են այս հուշարձանի մոտ։ Տասնամյակներ շարունակ դատապարտումի ու սթափության նույն պահանջներն են հնչում։ Կրակովի հայկական դպրոցի աշակերտներից շատերը երբևէ ծիծեռնակաբերդում չեն եղել։ Ապրիլի 24-ին այս խաչքարն է նրանց հավաքատեղին։ Գտնվելով Հայաստանից հեռու, չենք կարող գնանք ծիծեռնակաբերդ մեր ծաղկեպնջերը դնենք, և դրա համար գալիս ենք խաչքարի մոտ, որպեսզի այստեղ հարգենք անմեղ զոհերի հիշատակը։ Մենք Կրակովի հայերս գտնվում ենք այստեղ, որպեսզի ևս մեկ անգամ մեր հարգանքի տուրքը մատուցենք 1915 թվականի հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին, և պայքարելու ենք մինչև վերջ, որպեսզի Թուրքիան ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Լեհաստանի խորհրդարանը հայոց ցեղասպանությունն ընդունել է 2005-ին։ Լեհահայ համայնքը արդարության նույն կոչով դիմում է ամբողջ աշխարհին։ Լուսինե Ղարիբյան, Սմբաթովանիսյան, Երկիրն այսօր։